Keza Evet. bir saniye. Bedava. Darabs ilerleye gezertiner. Bolorot gidek. Patrastelen kandragir. Ուղված այգեզարդում իրականացվող հանքա իրականացվելի հանքարդյունաբերության գործընթացի հանրագիրը ներկայացվել է մի քանի պետական մարմինների, որից հետո տեղի ունեցել տվյալ պետական մարմինների հետ շփումներ և նամակագրության իմաստով և իրական հանդիպման ձևաչափով։ Ուզում ենք վերջի ժամանակներով տեղ ունեցած նշված իրադարձություններով ձեզ հետ կիսվել, ձեզ իրավ եկել, և այս հանդիպումը այդ նպատակն է հետապնդում։ Ինձ և Գարիկին բոլոր լավ ճանաչում եք, համագյուղացիներ են, Գևորգը նախորդ հանդիպմանով է մասնակցել, ինքը Դանիայից խոշոր ներդրող է հենց գյուղատնտեսական ոլորտում, և մեր այս կազմակերպչական մարմնի առաջատար անդամներից է։ Սկսենք հանդիպումը, ով է ուզում առաջին Ես արտահայտել։ ողջունեմ այգեզարդիներին, բայց թույլ կտաք նաև ասեմ, որ այո, այգեզարդը բացվելի աղետաբեր հանք երկ կարված ազդակիրա, ազդեցություն կրող համայնքը ճանաչվել, բայց հաստերը այն են, որ ոչ միայն այգեզարդն անգնելու հարվածի տակ, այլ նաև ընկնելու այգեպատ հայմանքը, Սալմյանն էլ ընկնելու է քաղցրաշենը, որոշակիորեն նարեկը, վեդու բանավանը, ոնց է կոչվում, նախկինում ուչխոզ էին ասում, գինևեց գյուղը և այլ շրջակա համայնքները։ Մոտապես 10-12 հազար բնակիչ ունեցող հոտին, ամբողջությամբ վնասվելու և բնակության համար անպիտան դառնալու, ուրեմն ռիսկի, բարձր ռիսկի մասին ենք ասում, նորից հավաքվելով կիսվենք։ Ինչ ունենք այս պահին։ Կազմակերպություններից մեկը հայտ է տվել, որպեսզի այգեզարդի վերևում Սարմիսարի այգեզարդ այգեպատ համայնքների գերեզմանոցից 730 մետր հեռավորության վրա կազմակերպի հանքի մեծածավալ ահռելի ծավալներով, ուրեմն արդյունահանում և վերամշակում տերմինն է հաստատվելու նաև հնչում, ինչը մեզ հուշում է, որ ռիսկ կա, որ ոչ թե ավազ տանելու մասին կարախոս գնա, ընդհանրապես ցեմենտի գործարանի մասին կարախոս գնա, ներքևի վերևում։ Նշվում է փաստաթղթերում պայթեցում տերմինը, նշվում է 2 հերթափոխ, այսինքն ոչ թե 8 ժամի, այլ 16 ժամի ռեժիմով։ Եվ մենք որպես խնդիրը ուսումնասիրած մարդիկ, մենք պարտք ենք համարում կիսվել բնակության հետ այն ռիսկերով, որոնք կան։ Եթե ամփոփ ասեն, ռիսկի մաքսիմալ դրսևորումը կարա լինի այս տեսքով. այգեզարդում 16 ժամ շարունակ պայթեցումներ են լսելու, փոշին պայթեցումից բարձրանալու է ունստի համայնքի վրա, համայնքի գյուղատնտեսության այն պտղաբուծության բանջարանոցային բոլոր իմաստներով, բոլոր ուղղությունները փոշու մեջ կորելու պատճառով դառնալու են ոչ իրացվելի, ֆուրը գալու է, ասի կներեք, ձեր ապրանքը չենք տանում, որպես ծիրանը հողի մեջ է կորած, դեղսներ, սալորներ, խաղողներ, լույսներ։ Մենք Արորիայում լսելու ենք այդ պայթեցումների ձևները, այսինքն պալիգոնում ենք մեզ գալու, զուգահեռաբար իրենց ներկայացրած ծավալները օրեկան 300 բեռնատար տեղափոխելու ծավալներա, նորից եմ ասում, իրենց ներկայացրած թղթով ներկայացրած ծավալներ, 300 բեռնատարը
Դա երեք հարյուր բեռնատար տեղափոխումը օրեկան։ Խնդրում եմ ուշադիր լինել թվերին և հասկանալ, ինչ պահետի մասին կարող խոսքը լինի։ 300 բեռնատար բարձրացնելը նշանակում է 300-ն էլ պետքա դատարկ ձան, որ բարձրացնեն 300-ը, 600 մեքենա այգեզարդի կենտրոնական փողոցով օրեկան գնալու ռիսկի մասին ենք մենք խոսում։ Հաստատվելով էսա հանքարդյունաբերման հայտ տված կազմակերպությունը հաստատվելով տվելա այս ծավալները, որ հանքարդյունաբերությունը անում։ 600 բեռնատարը դա նշանակում է, որ հարգելի այգեզարդներ, քասիբոր, դուք որ հետ ուզենաք ավտոյով քշեք կենտրոնական փողոց, գալու կանգնեք, մի 10 րոպե սպասեք, որ ճանապարհն ազատվի, նոր կարող եք մտնել գլխավոր փողոց։ Կամ ասեք, արա այն հողոտ փողոց չհելնենք, էլ ինձ օրու մեջ մի հատ ավտո են խփում գրզավի դիտակ սունգան եւ այլն, այսպես սենց երկար, սենց ուրեմն 600 մեքենան բարձա, չէ՞։ Կամ կենտրոնական փողոցով չեք երթել։ Կենտրոնական փողոցի վրա գտնվող տները ես չեմ ուզում ուղղացված, ահա զանգող, ինչ-որ ահա գնացող, ինչ-որ տերմիններով ողողեմ ես խոսակցությունը։ Դուք արդեն եզրակ ասեք, եթե 300 բեռնատար բացած գնա, հետո 300-ն էլ դատարկ գա, որ այդ 300-ը գնա, այսինքն օրը կայուն 600 բեռնատար։ Եվ էստեղ մի հատ բան նկատենք, երկու սմենով արած այն բանի համար, որտեղ մի սմենով 300-600 բեռնատար չես կարա կանգնել։ Երկու սմենով, երկու հերթափոխով 16 ժամ, երկու հատ 8 ժամ տևողությամբ արած այն նպատակը, որպեսզի այդ հասցնեն այդ ծավալը տանեն, հա, որտեղ եթե մի հերթափոխի թույլտվություն է սպային կոզեն, հետագա ժողովուրդը կասի, լավ, հասկացանք, մինչև ժամը 6-ը, 7-ը, բա ես մինչև ժամը 11-ը տանեմ ավտոները, այսպես հարցեր կա։ Ուրեմն այս ծավալների պարագայում ամեն մեկս եկեք պատկերացնենք, պատկերացնելու համար շատ մեծ ֆանտազիա պետք չի, ընդհանրապես մի բեռնատար էսօր լինում է, չէ՞, օրվա մեջ կամազով տանում են 3-4 ավտո տանում են օրվա մեջ, տեսեք հետևից ինչքան հող ապահովում, ինչքան այդ ավտոն նեղությունը տալիս, եւ այդ 3-4-ը բազմը պատկեք 150 անգամ ավել, այսինքն 3-600 ավտո։ Ես 600 բեռնատար Երևանի փոշոտ փողոցներում չեմ պատկերացնում, օրինակ միջպետական այդ Արտաշատ Երևանի ճանապարհին, որ 600 ավտո բեռնատար գնա, ես չգիտեմ այդեղ շարժի ինչ տեղում է։ Այս կազմակերպությունը իր տված հայտով, իր աշխատանքային օրերի, ժամերի եւ այլնի կապված հարաբերեն ենք ստացել ենք ապացուցված, դա ստացել ենք այդ թիվը։ Բանավոր ես 2-3 արդեն մարդուց եմ լսում, որ հանրային լցմանը մարդը եկի ասել է, որ չէ, գիտեմ 3-4 մեքենա, հետո այնտեղ շուտ լսում են 3-4 անգամ 4-ի մեջ քանի ավտոյա մտնում, ես չգիտեմ, բանավոր այլ բան ասե, բնականաբար ծավալը հանքարդյունաբերության հայտի այնքան է, որ ոչ մեկ չի նստի կարգա, հույսը դրա վրա է եղել, որ չի նստեն, չի նստի կարգա, ընդհանրեն 236-րդ AGN անկյունը գրած է, 14 միլիոն կուբամետր, խորանարդ մետր ծավալա, եւ այդ թվերը հույսը դրելա դրան, որ բանավոր ինքը հետևենք իրը, հավանավորով շատ մեղ, շատ ստիստիվ անշ է, ըստ էության 3-4 մեքենան ես խնդիրը չեմ մեծ հաշվով, խնդիր չկա բացատրել, մենք այդ խնդիրը չունենք։ Հիմա տեսեք, մեր խնդիրն է, որպեսզի տեղեկացնենք մարդկանց, համայնքը հելելա ոտի, մեր խնդրանքով շնորհակալ ենք բոլորին, 2300 ստորագրություն, 100
դրսից մեր Սփյուռքի ընկերներն են արձան ընկերին 100 հոգու անունից, 100 ստորագրություն թվային հեռավար ունենք, 2300 թիվը դա 3500 թե 3800 գրանցված բնակչի, դա այն չի, որ կեսնա մասնակցել, հաստացի այսօր ցավոք սրտի ունենք հենց այդքան բնակիչ, մոտ 100-ի կարգի 50-ից 100 բնակիչ կարողա չենք հանդիպել, որտեղ մենք մեր ընկերները, որոնք որ ստորագրավակը կազմակերպել են, ըստ էության որտեղ չունենք մեկ կողմնակից, մի կողմնակից չի եղել, որ անկի կողմ լինի, բայց մեր ստացած ազդակները այն մասին են, որ գրեթե բոլորը ստորագրել են, վերջում մենք ունեցել ենք 2300 ստորագրություն, սա խոսում այն մասին, որ բնակվում են այդքան քիչ մարդիկ այդ իզա։ Ինչ են բնակվում այդքան քիչ մարդիկ, որովհետև գյուղը իր ունեցած գյուղատնտեսական հողատարածքներով, ցանքատարածություններով կարացել է պատմականորեն այսքան մարդկերակ, որևէ մեկը ինչ չի կարա հուշի, համոզի, որ 5000 հոգի երջանիկ կարար ապրել և թողե գնացել է Ռուսաստան։ Սոցիալական բաները բավարարված չի եղել պահանջմունքները, իսկ դա գալիս է գյուղի դեպքում այն պատճառից, որ ուրեմն գյուղը չի կարողացել կերակրի 4-3800 հոգի, մնացել է տակը 2300 կամ 400 բնակվող։ Սա ինչով է կարևոր, որ եթե մենք այս հանքարդյունաբերությունը ինչ որ մի կերպ այս մարդիկ կարողանան այդու հանդերձ շահագործեն և վնասեն մեր եղած գյուղատնտեսությանը, այդ ինչ որ կա այս պահին, իսկ վնասը անխուսափելիորեն լինելի, հա, մենք ամեն 10 տարի կկրճատենք 500 բնակիչ և նոտապես մի, չի գիտեմ, 20-30 տարի հետո կունենանք հաշված թվով բնակատեր, այսինքն կլինի բնակավայր ուրվական, որպեսի ապացուցեմ իմ տեսակետը, ասեմ, որ այն բնակարանաշինությունը, որը լինում է կենսական ակտիվ բնակավայրերում, չեմ ուզում ստե Երևանի օրինակը վերել միայն էլ, Երևանի գյուղը չեմ համարտեմ, արհեստական առավելություն չեմ, այգեզատում նոր բնակավայրերի, եթե կառուցումը, դրանք շատ չնչին են, չնչին նոր տներ են սար, դա ապացուցումը իմ ասած ուրեմն թեզը։ Ինչ ենք մենք արել, մենք այս պայի դրությամբ լավ հասկանալով, որ հետագայում, երբ որ ինքը բերի, այդ հանքը դնի, շահագործի, ունենանք հիվանդությունների շատ մեծ ծավալ, մենք ունենանք հանքարդյունաբերությամբ գյուղատնտեսության ոչնչացում, ունենանք խոշու մեծ ծավալ, չէ՞, և այդ ժամանակ, երբ որ գնանք դատի տանք, չգիտեմ, տղայական ձևերով փորձենք ներգործել կամ ինչ-որ բան, հատկապես իրավական դաշտ մտնելու պարագայում, այսինքն դատարանի դատական ճանապարհով, որպես վնասական ճանաչելու ճանապարհով փակենք, չէ՞, այդ ժամանակ դատարանն էլ հանգնել, ասել է ժողովուրդը, ստեղ դիսետքի բազար չի, ստեղ թիվ պետք դառնաս, հիմա հա օդի մեջ այսքան հող կա, կարաս ապացուցես, որ հանքից առաջ այդ հողը չի եղել, որպեսի մենք ապացուցենք, մենք ի ուրախություն բոլորի, մենք այսօր մեր Գևորգի ակտիվ մասնակցությամբ, մեր Զարինի, որտեղ տեխնոլոգիան ինձ է ծանոթ, մեր քննարկումներով եկան Գևորգը, քանի որ դրսում է ապրում, իր բարեկամների հետ կապվեց, Հակոբյան Զարինը, մեր Հակոբ ընկերոջ քույրնա, չէ՞, ապրեք շատ գեցեք, ձեռք ենք բերել Ամերիկայից, ուրեմն օդի որակը ստուգող և արձանագրող համակարգ, որը արդեն ուրախություն բոլորի Հայաստանում է, դա կտեղադրենք առաջիկայում, օրերի երևի կտրվածքով, կտեղադրվի այգեզատում,
Բոլոր այգեզարդիներին եւ աշխարհասփյուռ եւ սեղում ապրող իրենց հեռախոսների վրա կտրվի հնարավորություն անվճար ընթացքում ընթացիկ դիտելու այդ օթի որակի ցապանիշի ցուցանիշները, մենք կվարենք մաթյան արձանագրում կանենք, որ մարտի ենթադրենք 10-ին այս օթն է ունեցել, մայիսի 4-ին այս օթի որակն է ունեցել, եւ հաջորդ տարիներին, երբ որ մայիսի 4-ին կարա մի քիչ շեղվի, հաշ չկա, բայց միջին վիճակագրական ցուցանիշը շեղված կլինի նախորդ տարիների, այսինքն հանք չեղած տարիների ցեղացանք, ինչ լավ անչնչը այդ տարիների ցուցանիշից, այդ ժամանակ մենք մեր ձեռքին կունենանք չափելի ցուցանիշներ, որը հետագայում կօգտագործվի որտեղ որ պետքա, հաստական տվյալ դառնալ չափելի մետրիկայով հոսեցությունը դառնալ, որ մենք չենք ունեցել վատ օթի որակը, ձեր դնելուց հետո ունենք։ Իդեպ ես այսօր ազդակ ստացա, այդ մասը թողենք, խնդրենք Արփինեն ներկայացնի, բուժ հաստատությունից փաստաթ խտերի հետ կապված, Արփինե ջան, խնդրում դու ներկայացրա քո ունեցած ինֆոն, ես դրա վրա մի փոքր վերլուծությամբ կիսեմ, խնդրեմ Արփինե ջան։ Ինչպես գիտեք, մեկներով լեսմանը ներկան աղալ, այնտեղ երբ որ նախագիծը նախագծի ռիսկերը ներկայացնում էր դիգնդիկ սպրի մասնագետը հարգելի Քրիստինան, ինքը անձամբ խոստովանեց, որ դիմելը մեր բուժ ամբուլատորիա ներկա բնակչության ազգացի բնակչության առողջական վիճակի վերաբերում է ստանոթային եւ այլն ստատիստիկա ստանալու համար, թե հիմա ինչ ստատիստիկա կալթիվանդությունների առումով, եւ բուժ ամբուլատորիան այդպիսի տվյալներ չունի, միայն մեր բուժ ամբուլատորիան ունի ամբողջ Հայաստանի մասշտաբով, բայց վիճակագրությունը ստատիստիկաներ չեն մշակում, գոյություն չունեն մեխանիզմներ, հապա եթե չկան այս պահին համապատասխան ես խնդրում եմ Արփինե ջան, այդ մասը ես ուզում եմ իր, եթե նկատեցիք անցումը իմ ներկայացրած օթի որակի մոնիտորինգի սարքից, անցումը այս առողջապահության համակցած սլացիկ եղավ, այդ ինֆորմացիայի շնորհակալություն, ես ուզում եմ դրա ռիսկը ասեմ բնակության ընկերներ, տեսեք ինչ են անում, հանք արդյունաբերողը պարապած ինքը կարող է երեք չառաջորա բացվել, բայց իրանք պատական պատկաս չեն հավաքում իրաց կողքը, որ իրանց խորհրդան ոնց։ Այս պահին դիմը այգեզարդի բուժ հաստատություն, ասում ախպեր ջան, թիվ տուր, քանի սիրտանոթային ունես, քանի շնչառական հիվանդ ունես, բուժ հաստատությունն է, ինքը բուժող հաստատություն է, ինքը հաշվապահական կանտորա չի, տվյալների հավաքագրման կետ չի, ինքը ասում է ունեմ, կամ ասում է բարապ չեն, կայ ախպեր ջան, մասնավոր մի հատ կազմակերպություն դա դիմի, ասի բուժ հաստատություն, մի հատ դու քանի սիրտանոթային հիվանդ ունես, քանի թոքի հիվանդ ունես, ասում է հարց չկա, դե փաստաթղթով դու կնիքած սիրուն տալիս է, ենթադրում է բուժ հաստատությունը տալիս է հանք արդյունաբերություն, որ մենք տվյալ չունենք, քանի սիրտանոթային հիվանդ կա մեր մոտ, քանի թոքային թոքերի խնդիր ունեցող կա, այն կոպիտ ասես ցրելու, որ լավ են անում, ես մեղադրանք չի դա, ճիշտ են անում, ես վտանգ եմ իրան ներկայացնում, շահագործումից հետո, հանքի շահագործումից հետո, երբ որ սիրտանոթային հիվանդությունները 50%-ով աճեն, ասենք այգեզարդը ունենա ենթադրենք 500 կամ 300 սիրտանոթային հիվանդ, ունենա թոքերի խնդիր ունեցող, չգիտեմ, 200 երեխա աստաշյանի, ոնց որ այս պահի դրությամբ Արարատումա, նույն տիպի գործունեությունը ծավալելուց Արարատը այս վիճակում է, այս պահին
Այդ ժամանակ նորից իրանց դատի ենք տալի, ասում ենք, ախպեր, կայնեք, ընկեր, ինչ եք անում։ Ինքը ասում է, խի, ասում է, որտեղ հիվանդությունը վեգալ է գյուղս։ Ասում է, ես թուղթ ունեմ, որտեղ գրած է, որ տվյալ չկա, թե ինչքան հիվանդ եղել մինչև իմ օգտագործելը, հետևաբար, եթե դու բնակչությանդ 50%-ն հիվանդ ունի, դու չես կարա ասես, որ ի պատճառով ա եղել։ Որովհետև ցանկացած մեկ թիվ, ենթադրենք 300 հիվանդը, պետք է համեմատես նախորդ ժամանակաշրջանի թվի հետ, որ ստանաս, որ ինքը աճել է։ Եթե նախորդ ժամանակահատվածի թիվը չկա, թե քանի հիվանդ է եղել, ո՞ս կարանք ասենք, որ այդ թիվը ավելացել է։ Պատկերացրեք, չէ՞ ինչ են անում։ Հիմա հանքարծունա վերողը, հայտ տվողը, երբ որ հատուկ դիմել է մեր բուժ ամբուլատորիային, որ քանի սիրտանոթային և թոքային ունի, դա գիտեք ինչ է նշանակում։ Ինքը բացահայտել է, թե ինչ արնելու մեր հետ։ Ինքը բացահայտել է, որ և սիրտանոթայինի, և թոքային հիվանդությունների գծով պրոբլեմա ունենալու այգեզարդը։ Եվ իրա սիրում փաստաթղթավորել է, որ հետո իրա դեմը բան չդնի։ Փաստաթ։ Հետևաբար ես կարծում եմ, որ մենք Աթինե ջան, հիշենք դա անենք, որ մենք պետք է բուժ հաստատությունից դիմենք բուժ հաստատությանը, խնդրենք ասենք հարգելի սիրելի բժիշկներ ջան, ձեր ցավը տանը, մենք գիտենք ձեր առաքելությունը բուժելն է, թիվ հավաքել սրան նրան տալը չի, բայց խնդիրը ստե մի հատ գլոբալ է, եկեք այդու համբերց չգիտեմ, թե բանից կամավորներից մարդ դնենք, մատյաններից հանենք, մեր թիվ ստանանք, որ ախպեր ջան, մենք 2024 թվին այգեզարդում ունենք ընդամենը 30 սրտի պրոբլեմ ունեցող, 3 հոգի երեխայա մի քիչ վատ քրշտում, վերջ, վաղը որ այդ 30-ը դառնա 300, ասենք տես դու թուղթ ունես, մենք էլ թուղթ ունենք։ Ես խնդրում եմ դա անպայման անենք, եւ ես հաստատ լսելու եմ իշխական կենտրոնի մեր ընկերներ, ընկերները, որոնք ղեկավարում են հատկապես, ես խնդրեմ, որ այդ արձագանքների լուրջ վերաբերվեք, այդ տվյալները անեք հաստատվորը ստակ, մենք էլ եւ համոզված եմ, որ մեզ էլ մեզ լսելու են, մեզ լսում են եւ իրավասու մարդիկ եւ այդ հանքի ուրեմն շահարու դեմքերը, կազմակերպությունը հանքի լսում, որ ընկերներ, մենք շատ լուրջ ենք հարցին կտած, եթե մեր հետ հավես չեք ունենալու, եկեք մեր մոտ մի բացեք, որ ուզում եք գնացեք, բացեք, եթե տարածքի, բացվող տարածքի բնակչությունը մերպես լուրջ վերաբերմունք չունի, այ ինքը թողոտ շինչի, ինքը թող փոշին շինչի, ընգածին չի կարելի դերկայինը սկզբում կոս։ Համի, ինչա համարեմ սենց կոպիտ ասում, որտեղ մենք միայն այս հարցի հետ քննի չունենք, այս տարածքը այգեզարդին հարող տարածքում սա այս պահին քննարկվող երրորդ հանքն է, երրորդ հանքն է, մեկին տված է արդեն թույլ տվություն, որը բարեբախտաբար չի օգտագործի, հուսով ենք չի օգտագործի, երկրորդը այս դիգն դիգնա սպն, ուզում հասկանում անունը դնողի հոգեվիճակը, գլխի վրա ընկած է եղել փոքր վախտին, մանկական տրավմաներով անունն է դրել։ Երրորդը հարակից կողքի համայնքում կոնկրետ ցեմենտի գործարանի մասին է խոսքը, եւ պատկերացրեք, ինքը ռեալ դառնում է հանքերի գյուղ, ինքը ռեալ դառնում է գյուղ, որը որ որտեղ ապրել է հայտնի վտանգավորը։ Այն հնարավորությունը, որ մենք այսօր մենք այդ պիտի գնենք, որ այդ ամեն ինչը չլինի, չլինի այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը աղետա լինի։ Ես